Քարինջ, Մարծ, Լորուտ, Ահնիձոր գյուղերի մուտքերը շուտով ասֆալտե ճանապարհ ունենան. M6A-ն 27.5 կիլոմետրը նորոգվում է, բայց մինչև այդ այս տարի պատրաստ կլինի այդ գյուղեր գնացող ճանապարհները. Գործը սկսել են Քարինջից, նորոգվող հատվածում կառուցվում են մայթեր, ջրահեռացման համակարգեր. Այս պահին շինարարները տեղադրում են մայթերի եզրակարերը։ Գաբյոն ենք շարելու պատի տագիչով տանգավոր տեղեր կա, քարաթափումներն արել ենք հիմնական մատկոցները պատրաստ 100%-ով։ Այ գալու քարաթափումանեն մենք պատողել ենք հեռացնենք այդ քարաթափումը այս հրայի մասերում։ Եմի դրաբիլկա ունենք, շեբեն ենք պատրաստում հիմքի համար, ծածկի համար։ Քարինջեցիները ուրախ են, վերջապես հարթ ճանապարհ կունենան։ Ճիշտ է, գյուղամիջյան ճանապարհները չեն ասֆալտապատվելու, բայց հույս ունեն մի օր հերթը դրան էլ կհասնի։ Ջրագծերի հետ կապված հիմա խնդիրներ կան, դե որտեղ կա ջրագծերը փոխված կա նաև հին։ Մարդիկ աշխատանքներ են կատարում, որպեսզի վաղը մյուս օր ասֆալտապատումից հետո խնդիրներ չառաջանա, ջրերը չծակվեն։ Իրականացավ մեր այս ամբողջ առելի այս համայնքի ազգավնակության մոտավորապես 5-6000 մարդու վաղի մի երազանք է։ Իսկ շինարարները այստեղ գործն ավարտելուց հետո մարտ կգնան, որտեղ հիմնանորոգվող ճանապարհի երկարությունն ընդամենը 800 մետր է։ Հողային աշխատանքներն արել ենք, հատկոցները կերառացում, մնում է պրոֆիլի ուղում եկել ասֆալտապատ։ Մարտում բնակիչները մի քիչ դժգոհ են, գոնե ասֆալտը մինչև դպրոց հասնել։ Նախագիծը փոխելու հույսով բնակիչները ստորագրահավաք են սկսել։ Էնա համարյա սաղ գյուղը հավաքել է, ում մքիչ խելքը հասել էլի, ոչ մեզ ճանապարհ պետք է, ով մեքենա ունի, ով չարչարվում է։ Էնա տերն ու վիճակը ոնց այլ, դուք էլ եք տեսնում, իսկ ու ասվատապատ են, գոնե միջև գյուղապետարան էլի լավա։ Մարցում են վեց աթան ճանապարհի հիմնանորոգման իրողությանն էլ դեռ չեն հավատում։ Ասում են, որ հիմնանորոգվում է, բայց լմախ չի գիտա։ Իսկ ճանապարհաշինությունը մոտ կորում 2 ամիս առաջ է սկսվել։ Ըստ նախնական տեղեկության կհիմնանորոգվեն M6A-ն 27.5 կիլոմետրն ու այդտեղից գյուղեր գնացող ճանապարհները։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։